Այսօր ապրիլի 26-ն է եւ թանգարանի համար եւ այստեղ ներկա գտնվողների համար կարևոր մի օր է, որովհետեւ այսօր ծննդյան օր է։ Այսօր ծնվել է մի մարդ, որի անունը գիտեն թերևս շատ հայեր, գիտեն նաեւ շատ ամերիկացիներ այդ ազգանունը, բայց մեզ համար այդ ազգանունը շատ թանկ է, որովհետեւ այդ մարդու անունը Մորգենթաու է։ Մարդ, որը կարելի ասել տիպար էր բարոյականության, տիպար էր մարդկայնության, տիպար էր մարդու իրավունքների համար անխոնջ պայքարողի։ Ինչով էր հատուկ Մորգենթաուն։ Ինչու մենք պետք է հիշենք նրան։ Մորգենթաուն գտնվելով Օսմանյան կայսրությունում ճիշտ այն ժամանակ, երբ որ տեղեր ունենում առաջին աշխարհամարտը եւ Օսմանյան կառավարությունը սկսել էր հայերի ցեղասպանությունը, նա հանդես չեկավ լոկ որպես չեզոք երկրի դեսպան։ Սա ամենակարևոր ձևակերպումներից մեկն է, որ կարող ենք տալ բնորոշելու Մորգենթաուին։ Նա հանդես եկավ որպես դիվանագետ, բայց եւ որպես միջնորդող այն խմբի, այն ժողովրդի համար, ով թիրախավորվել էր ցեղասպանության հանցագործության համար։ Նա կարող էր դա չանել։ Պարզապես նա կարող էր չխոսել այդ մասին, որովհետև այդպիսի ցուցումներ նա չէր ստացել, սա մեկ։ Երկրորդը նա չէր կարող դա անել, որովհետև ուներ շատ պարզ մի ձևակերպում, քանի որ ներկայացնում էր չեզոք երկիրը, եւ ուղղակի որպես մարդ նա կարող էր այդ մասին լռել, բայց նա դա չարեց։ Մորգենթաուն պարբերաբար փորձեց միջամտել, խոսել երիտուրք ոճրագործների հետ, եւ նա ազդված էր, որպես մարդ ազդված էր, ստանալով այն լուրերը ամերիկյան հյուպատոսներից, Հալեպի նահանգից, Խարբերդի նահանգից, Էրզրումի նահանգից եւ մյուս վայրերից, որտեղ սարսափ տարածող տողեր էին գրված, եւ նա այդ տողերը հաղորդում էր իր կառավարությանը։ Սա Մորգենթաու դիվանագետն էր, որն ավարտեց իր աշխատանքը 1916 թվականին, թերևս նաեւ հենց նույն երիտուրքերի թեթև ձեռքով, որովհետև անձը, որ անընդհատ խոսում էր հայերի մասին, ցանկալի անձ չէր կարող լինել։ Եվ նա այդ մասին գրում է իր հուշերում։ Մորգենթաուի երկրորդ տիպարը դա մարդասիրական օգնություն կազմակերպող Մորգենթաունը։ Մենք խոսեցինք դիվանագետ, չլռող դիվանագետի մասին։ Նա ոչ միայն չլռեց վերադառնալով իր հայրենիք, այլ ակտիվորեն ներգրավեց ցեղասպանության զոհերի, փախստականների, որբերի համար հանգանակություն իրականացնելու պատվավոր գործին։ Նա եղավ Հունաստանում, նրա գաղափարով, նրա առաջարկությամբ 1915 թվականին ստեղծվեց հայկական եւ սիրիական ամերիկյան կոմիտեն, որը շուտով պետք է վերակոչվեր Մեծավոր Արևելքի նպաստամատույց ամերիկյան կոմիտե անունով եւ որը պետք է դառնար աշխարհում աննախադեպ հումանիտար օգնություն ցուցաբերող կազմակերպությունը։ Նման նախադեպ համաշխարհային պատմությունը չի ունեցել։ Thank you everyone. Hike, thank you for those kind words. Let me start by thanking you, Hike, and your staff for the important role you played in the moving and beautiful ceremony that was held at this site on Friday. I was honored to be part of the presidential delegation that represented President Obama here, and I know that for all of the members of the delegation, it was an event they will never forget. And let me also assure all of you, I will not be giving a speech, despite what Hike said.
But I would like to take just a few moments to talk about what Ambassador Morgenthau means to the U.S.-American relationship and to anyone like myself who serves as a diplomat for the U.S. people. And let me begin by saying what a true honor it is to be here standing in the presence of members of the Morgenthau family. I'm delighted that they were able to travel here to Yerevan to be here on this special occasion. I know that several members of the Morgenthau family, including Ambassador Morgenthau's grandson, Dr. Henry Morgenthau, and his great-granddaughter, Mrs. Pamela Steiner, have been involved in U.S.-Armenia relations, Armenian issues for many years, and have carried on the Morgenthau family's tradition of legacy of friendship to the Armenian people. As President Obama mentioned in his statement on Friday, Ambassador Morgenthau was the one who sounded the alarm. He rang the bell for his colleagues in Washington, and he confronted Ottoman leaders. His words, his deeds continue to inspire U.S. diplomats and are still taught to U.S. diplomats as they enter and begin their training to represent their country. Ամերիկյան դիվանագետների նոր սերունդների համար եւ ովքեր ընդունում են դիվանագիտական գործունեության ոլորտը, նրանք պատրաստվելու ուսուցման ընթացքում ծանոթանում են նրա գործերի եւ գործունեությանը. 1.5 million Armenians were massacred or marched to their deaths in the final days of the Ottoman Empire, in a carnage that President Obama called the first mass atrocity of the 20th century. Ambassador Morgenthau responded in many ways. As Heike indicated, one was his crucial role working along with President Wilson to create the Near East Relief Organization, a pioneer in the field of international humanitarian relief. Near East Relief saved the lives of over 1 million refugees and established orphanages to care for over 100,000 orphans. That bond that the Near East Relief created, humanitarian ties between our two peoples, really is the bedrock of our long-standing relationship and friendship with the Armenian people. And let me just quickly add that because of Near East Relief's efforts, thousands of Armenian refugees began new lives in the United States, where they quickly formed a vibrant and robust community that has made immeasurable contributions to American life.
Արևելքի նպաստամատույց կոմիտեի ջանքերի շնորհիվ բազմաթիվ փախստականներ կարողացան նոր կյանք ստեղծել, նոր կյանք մեկնարկել Միացյալ Նահանգներում, դարձան հասարակության կեսունակ լավ անդամներ եւ ունեցել են անգնահատելի ներդրում մեր հասարակության կայացման գործում։ I had the honor of being a part of the presidential delegation on Friday, which included two descendants of refugees who came to the United States after 1915, Congresswoman Jackie Speer and Congresswoman Anita Eshoo of California. And I don't think either Congresswoman would object to me conveying today that they both told me that returning to Armenia for the first time to attend that ceremony was one of the most moving events of their lives. One of the congresswomen turned to me and said, I feel like I've returned to my family. It is because of Ambassador Morgenthau that there are Americans, Armenian Americans, who have had that experience. Դեսպան Մորգենթաուի շնորհիվ է, որ կան ամերիկահայեր, ովքեր այդպիսի ճանապարհ են անցել։ Let me close by saying that another great diplomat, George Kennan, probably the greatest U.S. diplomat of the post-Cold War era, was asked once, what does a diplomat do? George Kennedy մասին մեկ այլ հայտնի դիվանագետ, երևս սառը պատերազմի տարիների ամենահայտնի ամերիկյան դիվանագետներից մեկը, երբ նրան հարցրեցին, թե դիվանագետները ինչ պետք է անեն, նա այսպիսի պատասխան տվեց։ Ambassador Kennan answered, a diplomat sees clearly, he or she speaks frankly, and he or she reports truthfully. Նա ասաց, որ դեսպանը հստակ տեսնում է, դեսպանը ամեն ինչ ճիշտ պատկերացնում է եւ ամեն ինչի մասին ճիշտ հաղորդումներ է ներկայացնում։ No one did that with more honor or dignity and brought more grace and skill to the diplomatic profession than Ambassador Morgenthau. Եվ դիվանագիտական գործունեության ընթացքում երևի նշված քայլերը ոչ ոք ավելի լավ ու ավելի ակնածալի կերպով չի արել, քան դեսպան Հենրի Մորգենթաուն։ On behalf of the U.S. Embassy and the U.S. government, it is an honor to be here today in front of all his family and to honor him. Thank you. Եվ դեսպանության Միացյալ Նահանգների կառավարության անունից ինձ համար պատիվ է այսօր լինել նրա ընտանիքի անդամների հետ միասին այստեղ եւ մեր հիշատակի դուրքը մատուցել նրան։ Շնորհակալ եմ։ We are sincerely grateful to Dr. De Moya and the Armenian Genocide Museum and Memorial. The people of France and the people of Armenia for these extraordinary tributes. We are also grateful to the Armenian Assembly of America, which organized our delegation and which has consistently, over the decades, promoted the heroic actions of Ambassador Morgenthau as a witness to genocide and a champion of liberty and justice. When French President Hollande said at this very site 2 days ago, and Pope Francis and other leaders around the world in recent days, that recognizing the Armenian genocide for what it was is far bigger than an Armenian or Turkish issue. It is a foundational building block of a peaceful, compassionate world. They echo the heroic written and spoken words of Ambassador Morgenthau from a century ago. Bombarded by the myth of the superhero armed with superpowers, we forget true heroism is within our grasp every day.
seeing things accurately for what they are and speaking up to confront wrongdoing, that is true heroism. As a young man, Henry Morgenthau wrote in his diary a set of maxims to live his life by. As an adult, these principles guided him to see things for what they were, to recognize right from wrong, to speak out against wrongdoers, and to offer aid to the suffering. In so doing, he became an example for future heroes of the world. Ambassador Morgenthau was an optimistic, savvy, and successful American diplomat who loved his country and the principles of liberty and justice on which it stands. Henry Մորգենթաուն լավատես, լավ դիվանագետ էր, մի դիվանագետ, ով սիրում էր իր երկիրը և առաջնորդում էր ազատության և արդարության արժեքներով, որ մեր երկրի հիմքն է. If he were alive today, Ambassador Morgenthau would encourage his own government to act heroically by naming the actions of the Ottoman Turks, commencing on April 24, 1915, for what they were, a genocide, and to confront the wrongdoers fully. Anything short of this waters and fertilizes seedlings that will grow into future evil makers in the world, anti-heroes. And acts as a form of cover for perpetrators of the worst kind of human suffering. I share Ambassador Morgenthau's optimism and expect one day soon, before too many seedlings are watered, perhaps on April 24th of next year, right here at this very memorial site, Ambassador Morgenthau's heroism to be echoed by our government and our president take the necessary step of recognizing the events in Ottoman Turkey a century ago for what they were, a genocide. In the meantime, I know Ambassador Morgenthau would be extraordinarily grateful for the recognition being given him today. And on behalf of the entire Morgenthau family, I sincerely thank you. Դեսպան Մորգենթաուն կարծում եմ նա լեգերիներ շատ սովորված եւ զգացված կլիներ այս մեծ արանքից, որ իրեն ցուցաբերում է այստեղ եւ նրա ընտանիքի անունից ես շնորհակալություն եմ հայտնում. Okay, so you know